Այս նոր տարում շահիր 5 բնակարան եւ 500 iPhone, օրը մեկ անգամ պտտիր անիվնան վճար։ Տիկին Գալստյան, տևական ժամանակ է Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով բողոքի ակցիաներ են տեղի ունենում, տեղյակ եք վերջին օրերին էլ դաշնակցական երիտասարդները փողոցներ էին փակում։ Նախ կխնդրեմ ձեր գնահատականը, ինչ արդյունքներ եք գրանցել այս ակցիաների արդյունքում։ Ընդհանրապես պիտի ասեմ, որ վաղուց 17 կուսակցությունների այսպես ընդվզումը իր թե աշխարհագրությունն է մեծացրել եւ թե իր ձևաչափը, որովհետեւ եթե հետեւել եք վերջին հայտարարությանը, մենք այլևս ձևաչափի փոփոխություն ենք արձանագրել եւ Հայաստանի փրկության շարժման անունից առաջադրվեց Վազգեն Մանուկյանը եւ այդ շարժման անդամակցում են մեր հասարակության լայն շրջանակներ, մտավորականներ եւ ընդվզման ալիքը վաղուց Երևանից դուրս է եկել դեպի մարզեր, մենք թե Իջևանում, թե Գյումրիում, ես քիչ առաջ գալիս ենք միտինգի եւ արդեն լրահոսում տարածվեց լուր այն մասին, որ Սյունիքի բոլոր համայնքների ղեկավարները եւ ավականիները իրենց Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով այսպես արձանագրություններ են կազմել։ Եվ տեսնում եք նաև այսօրվա այսպես հոծ բազմությունը, ինչ որ իմաստով սա ինձ հիշեցնում է 88 թվականի մեր զարթոնքը, երբ որ ժողովուրդը նույնիսկ ծառերից էլ անդին այսպես հավաքվել են։ Այլընտրանք չկա, այն ինչ որ կատարվեց մեր հետ, հայրենազրկումը, դավաճանությունը, մեր ազգային շահերի դավաճանությունը, այլընտրանք չկա եւ հա ժողովուրդը չի կարող հաշտվել այս իրականության հետ։ Նիկոլ Փաշինյանը պիտի հեռանա։ Դա այլևս տեխնիկական հարց է եւ ես չեմ ուզում անդրադառնալ Նիկոլին, որովհետեւ ինքը եթե այն համոզում ունի, թե կառավարության շենքում նստած է եւ ինքը շարունակում է ներկայացնել Հայաստանի, Սփյուռքի հայությունը, նաեւ Արցախը խորապես սխալվում է, որովհետեւ մենք ունենք ուղղակի նոմինալ, այսպես վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձ անունը Նիկոլ Փաշինյան։ Ես փոքրատարով եմ հիշատակում Նիկոլ Փաշինյանի անունը, որի հերացումը իշխանություն կամ սեփական աթոռից այսպես տեխնիկական խնդիր է։ Մենք այսօր ունենք շատ ավելի լուրջ մարտահրավերներ։ Մարտահրավերներից ամենաառաջինը Հայաստանի Հանրապետությանը սպառնացող անվտանգային խնդիրներն են եւ նաեւ մենք տեսնում ենք թե Նիկոլ Փաշինյանի կառավարման 2.5 տարիների ընթացքում ինչպիսի կոլապսի հասցրեց մեր պետականությունը։ Այսօր ունենք բացարձակապես դիմադրողականությունը կորցրած մի Հայաստան, ես էլ չեմ խոսում Արցախի Հանրապետության կորուստների, անդառնալի կորուստների մասին, անորոշ կարգավիճակով, մի խոսքով դավաճանը, որի անունն է Նիկոլ Փաշինյան, որը այլևս մեր պատմության մեջ սև էջ արձանագրող մեկն է, որը լրացնում է դավաճանների շարքը, Հայաստանի հետ որևէ առնչություն պիտի չունենա։ Մենք հիմա տալիս ենք քաղաքական գնահատականը, բայց Նիկոլ Փաշինյան երևույթը պիտի ունենա նաև բարոյական գնահատականը, նաև իրավական գնահատական, որովհետև այն վարքագիծը, որ Նիկոլ Փաշինյանը դրսևորեց մեր հայրենիքի նկատմամբ, մեր պետականության նկատմամբ, մեկ գնահատական ունի, դա դավաճանությունն է։ Տեղյակ եք, որ գերիների եւ անհետ կորածի ծնողները, ընտանիքի անդամները նույնպես ակցիաներ են իրականացնում։ Ինչ եք կարծում, որքանով է այս կապակցությամբ կառավարությունը քայլեր ձեռնարկում եւ որքանով է այդ աշխատանքը արդյունավետ։ Ես ասում եմ, որ նորից եմ շեշտում այն հանգամանքը, որ Հայաստանը չունի, Հայաստանում այսօր անիշխանությունն է։ Այսօր ամենացավալի հարցը, որ մենք ունենք, զոհվածների, անհայտ կորածների եւ մեր շատ ողբալով եմ դա ասում, սրտիցս արյուն կաթարով եմ ես ասում, մենք կարծես թե հողերը հանձնելու, մեր հայրենիքը հանձնելու հետ մեկտեղ հանձնեցինք նաև մեր սրբացած տղաներին, կամավորներին, զինվորներին, սա բացարձակապես անընդունելի է եւ ես հետևում եմ այն ողբերգությանը, երբ որ ծնողները, անհայտ կորածների ծնողները պաշտպանության նախարարություն, Կարմիր խաչ, կառավարության շենք շարունակ այդ շրջապտույտում են եւ ոչ մի հոդաբաշխ պատասխան նրանք չունեն։ Եվ գիտեք Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի այլևս Նիկոլ Փաշինյանի հետ ոչ հույս, ոչ հեռանկար չի կապում, դա վկայում է այն, որ դեսպանատներին են նամակներով դիմում կամ ուղերձները հողում են Ռուսաստանի Դաշնության նախագահին։ Հայաստանի Հանրապետությունը Նիկոլ Փաշինյանը հասցրեց կոլապսի եզրին։ Ամեն ինչ պիտի անենք վարկյան առաջ ազատվելու Նիկոլ Փաշինյանից, որովհետև նրա պաշտոնավարման յուրաքանչյուր օրը սպառնալիք է մեր պետականությանը, մեր անվտանգությունը եւ Նիկոլ Փաշինյանը, եթե փորձում է մեր ժողովրդին
այսպես համոզել, թե ինքը խաղաղություն ապահովեց, դա չար սխալվում է, որտեղ Փաշինյանի պաշտոնավարման կամ վարչապետի աթոռին նստելու յուրաքանչյուր օրը մեծացնում է մեր անվտանգության սպառնալիքները եւ պատերազմի հնարավորությունը։ Բացարձակապես իրենց օրակարգում չկա ոչ գերիների, ոչ էլ անհայտ կորածների խնդիրը այդ օրակարգում նրանք չունեն եւ այսօր Նիկոլ Փաշինյանը նույն առավոտյան նույնիսկ նրա լսում էի հերթական լայվը եւ շատ հասկանալի էր, որ Քոչարյանի այսպես հարցազրույցին հաջորդեց դարձյալ անհոգության մի ռեժիմում եւ արդարացման մի ռեժիմում Նիկոլ Փաշինյան դու նույնիսկ չես նայվում եւ չես լսում Վարկյան առաջ նրա հեռանալը մեր փրկության խնդիրն է եւ մեր շարժումը այլևս հունավորվել է որպես հայրենիքի փրկության շարժում սա արդեն վերկուսակցական համազգային շարժում է եւ ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանի հեռացումը այս օրերի հարց է ինչքան շուտ այնքան մեծ են հնարավորությունները վերականգնելու Հայաստանը մենք շատ խնդիրներ ունենք անելու արդեն խոսեցինք գերեվարվածների մասին, այնհատ կորածների մասին։ Մենք ունենք Արցախի բնակչության անվտանգության խնդիրը, լրջագույն խնդիր։ Մենք ունենք բանակցություններ վարելու այդ աղետալի Չարաբաստի կապիտուլյացիոն համաձայնագրին հաջորդող իմպլեմենտացիայում բանակցողի դերը բացառիկ նշանակություն ունի։ Մենք ունենք մեր աղետալի տնտեսությունը վերականգնելու եւ հետպատերազմյան իրականությունը ապաքինելու խնդիր։ Ի վերջո մենք ունենք նաեւ արտահերթ ընտրությունների խնդիր, որպեսզի Հայաստանում ի վերջո ձևավորվի այն իշխանությունը, որը ներկայացնում է մեր հանրության շահերը եւ կկարողանանք այսպես համազգային ուժերով ճգնաժամից դուրս բերել Հայաստանի Հանրապետությունը։ Ինչպես արդեն նշեցիք, վարչապետի ձեր թեկնածուն Վազգեն Մանուկյանն է, տեղյակ ենք, որ վարչապետի փոփոխության գործընթացը պետք է տեղի ունենա ազգային ժողովի միջոցով, իսկ իշխանությունը շարունակում է կազմել Իմ քայլը խմբակցությունը։ Որքանով կա վստահություն, որ Վազգեն Մանուկյանը կկարողանա վարչապետ ընտրվել, հաշվի առնելով հենց Իմ քայլի падգամավորների դիրքորոշումը, որ շարունակում են պաշտպանել այսպես վարչապետ։ Ես ձեզ ասեմ, որ իշխանության բուրգի փրզումը ամեն վայրկյան կատարվում է։ Այսօր մի քանի համայնքներում արդեն անվստահություն են հայտնել։ Ես կարծում եմ, որ խորհրդարանի այդ բացարձակ մեծամասնությունը Իմ քայլականների այդ լռությունը պահող եւ դավաճանությանը մասնակից դարձած այդ խմբակցությունը ունի խավարանով անցնելու եւ իր բարոյականությունը վերականգնելու մի շանս։ Այդ շանսի անունն է խմբակցությունից դուրս գալ կամ ընդունել մեղքի բաժինը։ Եվ այդ արթնացման մեջ ես կարծում եմ արդեն այնտեղից մի քանիսը դուրս են եկել կամ մանդատն են վայելել։ Ես կարծում եմ նրանք խավարանով անցնելու այդ միջանցքից հումանիտար միջանցքից կօգտվեն, այնտեղ թե Բարգավաճ Հայաստանը եւ թե Լուսավոր Հայաստանը նրանք արդեն հստակ է նրանց դիրքորոշումը, նրանք եւս միացել են Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջին եւ հանրային ճնշումը այլևս այնքան է մեծանում եւ եթե նրանք պիտի հանդուրժեն, ասենք թե Լուլու դավաճան, Կորյուն դավաճան, չգիտեմ, Վիգեն դավաճան, Լուսինե դավաճան եւ այլն, եթե ուզում են այդ դավաճանի պիտակով ամբողջ կյանքում ապրել եւ այդ բեռը իրենց հոգում եւ իրենց ուսերին եւ իրենց սրտում ունենալ, թող փորձեն այդպես ապրել։ Բայց նրանք ունեն մաքրվելու մի հումանիտար միջանցք, ինչպես ասեցի։ Դա պարզապես մեղքի բաժինը թոթափել եւ հրաժարվել այդ խմբակցության անդամակցությունից։ Ես հավատում եմ, որ այդ ապաշխարանքի պահը գալու է եւ հեռու չի։ Պատգամավորները նշում են, որ այո, իրենք պարտվել են, իրենց ղեկավարությունը պարտվել է, սակայն դա պատճառ չէ, որպեսզի վարչապետը հրաժարական ներկայացնի եւ իրենք հեռան։ Ես մի քանի այդպիսի անմեղսունակ արտահայտություններ եւ չքմեղանքներ լսեցի, որը խորապես մատնում է դրանց էյության դատարկությունը եւ ոչնչատեսիլությունը։ Ասենք թե ասում են մենք չենք պարտվել, մենք հողեր ենք կորցրել կամ չգիտեմ Հովիկ Աղասարյանը, Լենա Նազարյանը, չեմ էլ ուզում դրանց արժևորել եւ նրանցից ցիտատներ բերել, այդ անմեղսունակությունը այդ որակները արժանի չի ղեկավարելու Հայաստանին, Հայաստանի Հանրապետությունը մանավանդ խորհրդարանական երկրում, չանդրադառնամ դրանց, մի բան հստակ է, իշխանությունը հոգեվարքի մեջ է, իսկ ավելի շուտ Հայաստանում իշխանություն չկա։ Հայաստանում չկա իշխանություն եւ Նիկոլ Փաշինյանին եթե թվում է որ ինքը իրեն ճաղավանդակների կառավարության շենքի ճաղավանդակների հետևում իրեն պատասպարեց եւ կամ ոստիկանների 14 մեքենաների ուղեկցությամբ այսպես կառավարական տնից մինչև իր ռեզիդենցիայից կառավարական տունը ճանապարհը հաղթահարում է ինքը բացարձակապես
բարոյականություն եւ համարձակություն ունի հասարակության մեջ դուրս գալու։ Իսկ հիշում եք իր հայտարարությունները, եթե հայ ժողովուրդը պահանջի հրաժարականը ես վարկյանից։ Մի խոսքով Նիկոլ Փաշինյանը սպառել է իր քաղաքական եւ բարոյական լեգիտիմությունը եւ ինչքան շուտ հեռանա, այնքան կնվազեցնենք մեր հետագա կորուստները եւ պարտությունները։